Բարև ձեզ, բարի գալուստ Java Online դասընթացի երկրորդ դաս։ Այսօր մենք խոսանք Git-ի մասին, թե ինչ ենս ներկայացնում Git-ը, կսկսենք օգտագործել արդեն Git-ը, հետո կանադառնանք Java-ի բոլոր հնարավոր գործողություններին եւ երկուական համակարգի կառուցվածքին։ Եվ այսպիսով եկեք սկսենք, հիշենք, որ մենք նախորդ դասին, երբ որ փորձում ենք համակարգչի մեջ ինստոլ անել բոլոր հնարավոր թուլերը, մենք բացի GDK-ից եւ IntelliJ IDE-ից նաեւ ինստոլ են կարել այնտեղ Git-ը։ Հիմա հասկանանք ինչի համար ընդհանրապես Git-ը։ Git-ը կապ չունի Java-ի հետ, ինքը open source platform-ը կարելի ասել, control system-ը, որտեղ ավելի հեշտ է, որի միջոցով ավելի հեշտ է փոխանակել կոդերը մեկս մյուսից միջև, եւ դրանից բացի ավելի հեշտ է տեսնել ինչ փոփոխություններ արվեց հաջորդ մեր կոդերում։ Հնարավոր կայքերից առանձնացրել եմ 3 գլխավոր կայքերը, որոնց միջոցով մենք կարող ենք օգտագործենք այս Git-ը. GitHub-ն, GitLab-ը եւ Bitbucket-ը։ Մենք կընտրենք GitHub-ը, ամենա տարածված եւ ամենա public repository-ներից մեկը, կայքերից մեկը։ Դրա համար ինչա պետք անել։ Պետք է ուղղակի մուտք գործել GitHub, github.com եւ գրանցվել։ Գրանցվելու համար սեղմում եք sign up, այստեղ ձեզ հարցնում է email եւ այլն եւ այլն, դուք արդեն հրահանգները կանեք, կակտիվացնեք ձեր account-ը, այսինքն զուտ պետք է ռեգիստրացիա լինել այս կայքի մեջ, password դնել եւ այլն։ Ես արդեն ունեմ, փորձեմ միանգամից sign in լինել։ Հիմա ինձ մի հատ verification-ա գալու իմ email-ին, կգետել ես հեսա կգրեմ։ Վեջ։ Մենք արդեն մուտք ենք գործել իմ Git account։ Հիմա եկեք հասկանանք ինչ կա ընդհանրապես այս կայքի մեջ։ Նախ կարամ գնամ իմ profile-ի վրա, որոշացյուն դարձնեք URL-ը փոխվեց, դարավ github.com/avdelianhaik, այս իմ username-ն է կարելի ասել։ Այստեղ մենք ունենք repositories բաժին։ Հիմա մենք ամեն անգամ repository-ն պատկերացրեք այն տեղնա, որտեղ մենք պիտի կոդ պահենք։ Կոպիտ ասած ինքը պատկերացեք papka-ի առնելու մեր համար։ Հիմա եթե ես տամ new repository, այստեղ պիտի ասեմ ինչ անունը ինչ պիտի լինի։ Գրենք Java online course։ Այստեղից պետք է հասկանանք, մեր մոտ repository-ն public-ը ենք ուզում տանք, թե private։ Private նշանակում է ինքը հասանելի է մենակ ինձ եւ ես հետո կարնամ settings-ների միջից, ասեմ կոնկրետ այլ որ GitHub-ի user-ներին կարող հասանելիությունը լինի, իսկ public նշանակում է ինքը հասանելի է բոլորին, այսինքն կամ էական մարդ, որը նույնիսկ GitHub-ում չկա, ռեգիստրացիա եղած չի, ինքը կարա շատ հանգիստ ուղակի link-ի միջոցով տեսնել մեր կոդերը։ Ну, այսքանը երևի հերիքա, զուտ սխմենք create repository։ Մենք արդեն ունենք avdelianhaik user-ի tag Java online course։ Մի հատ է որ բացենք արդեն մեր repository-ների tab-ը, կտեսնեք, որ էսա Java online course։ Հիմա մենք որ մտնենք սրա մեջ, ինքը դատարկ է։ Հիմա արդեն ինքը մեզ ինչ որ հուշում է, թե ոնց կարանք մենք ստեղ մեր կոդերը գցենք։ Ну, կարանք ուղակի բռնենք copy paste անենք կոդերը ստեղ կամ ֆայլերը գցենք, բայց կա Git-ի հետ աշխատելու ավելի ցիվիլ ձև։ Այդ ձևը որն է։ Հիմա պատկերացրեք, մենք ունենք այս մեր papken, որտեղ Java projects-ներ, որի մեջ ունենք lesson 1։ Հիմա ո՞նց անեմ, որ մենք այս մեր lesson 1-ը ընդհանրապես գցենք այստեղ, կամ ընդհանրապես Java projects papken, papkan փորձենք մենք հասկանանք որպես Git repository-ը, այսինքն իր միջի lesson 1-ը ուղղակի տանենք ստեղ։ Որպեսզի դա կարողանանք հասկանանք, նախ պետքա ասենք, որ այս papken, Java projects 1 papken, սկսի Git-ում հասկանալ որպես Git papka, կոպիտ ասած track լնել Git-ում։ Ոնց պետքա այդ անենք։ Մենք պետքա բացել terminal-ը, որ անցած դասին արդեն սովորել ենք ոնց էր բացվում։ Գնանք մեր Java projects-ի մեջ։ Desktop-ի վրա էր ինքը ու Java lessons չէր։ Java projects պետք է գնանք։ Ահա։ Սրա մեջ ունենք
Եթե դիր հրամանագրենք, մեր լիսուն մեկը ստեղ։ Հիմա, ոնց անեմ, որ Java Projects papkes իրանից ներկայացնի git papka։ Ուղղակի գրում եմ git init։ Հենց այս հրամանը գրեցինք, ուշադրություն դարձնենք, այստեղ ինչ կատարվեց։ Հայտնվեց մի հատ hidden papka, եթե ձեր մոտ չկա ակտիվացված hidden view-ն, այդտեղ միտեղ settings-ների մեջ պետք է լիներ։ Իմ մոտ ակտիվացված է, այս hidden papken կա։ Hidden նշանակում է ինքը ուղղակի, եթե ճիշտ կենդրած չի երևա։ Всё, մենք ունենք lesson 1-ը որպես մեր Java Projects papken, որպես git papka։ Հիմա, դրանից բացի, տեսեք, այստեղ արդեն մեզ հուշում է, որ եթե պետքա existing repository-ն փոշանենք, իսկ մենք ունենք արդեն existing code, մենes չէ որ մենք ամենասկզբից լպտի սարքենք ֆայլեր, որ փոշանենք։ Ինքը հրամաններ ասում է պիտի գրենք git remove add origin is, որ շայցուն դասնեք ինքի ինչ է GitHub, Հայկ Ավդելյան, մեր repository-ի անունն է Java online course.git։ Մա ասում է ուղղակի այս հրամանը գրեք։ Այս հրամանը գրելով ես կասեմ, որ IS-ին papken, comp-ի միջի papkes, որ կա, ինքը աշխատի IS կայքում, GitHub կայքում, բացած repository-ի հետ։ Սխմեցինք enter։ Հրամանը եղավ։ Հիմա ստեղ ուրիշ հրամաններ էլ կարանք մենք գրենք, որպեսզի հասկանանք ինչ կա ընդհանրապես մեր papkayum, որը մենք պետք է կարանանք մեր ֆայլերը գցենք IS կայքի մեջ։ Հիմա եկեք մի հատ տենանք, օրինակ git status հրամանը ինչ կտա մեզ։ Տեսեք, մի հատ ասում է, որ status հրամանն ասում է, ձեր մոտ կա lesson 1 անունով papka, որը հələ որ git-ը չի հասկացել, որ պիտի իրան օգտագործի։ Որպեսի ասեմ lesson 1-ը ես ուզում եմ, որ դու track անես, այսինքն հաշվի առնես, որ ինքը git-ի մեջ պիտի լինի, ես կարամ գրեմ git add lesson 1։ Հիմա մի հատ է git status անենք, տենանք ինչ ստացվեց։ Ահա, տեսեք ինքը արդեն հասկացավ այստեղ, որ մենք ունենք մի քանի ֆայլեր, որոնք որ արդեն, ես քանի որ add-ով ավելացրել եի իրանց, իրանք արդեն համարվել են git-ի ֆայլեր, ու իրանք կանաչ են, իրանք պատրաստ են արդեն գնան մեր կայք։ Հիմա ոնց պետքա այդ ամեն ինչը անենք։ Մյուս հրամանը, որ պետքա գրենք, գրում ենք git commit -m-ով տալիս ենք ինչ որ մի հատ տեքստ, գրենք my first git commit։ Հենց ես git commit տամ, արդեն իմ համակարգչի միջի git-ը, որ ես install եմ արել, հասկ այս ֆայլերը ընկնում են այդ համակարգչից միջի git-ի մեջ։ Հիմա տեսեք, շատ կարևոր բա։ Մեզ ինչա ասում, մեզ ինքը ասում է, որ մինչև commit անել ես պետքա հասկանամ դու ով ես։ Հենց հուշում է։ Please tell me who you are։ Որպեսի ասեմ ես ով ես, դաժե ինձ ասել ինչ հրամաններ պետքա օգտագործեմ։ Հիմա երբ որ դուք գրանցվել եք արդեն GitHub կայքում, դուք ունեք ձեր email-ը, ունեք ձեր username-ը։ Հիմա ես ուղղակի այս հրամանը կվերցնեմ։ Ուստեղ կգրեմ այն email-ըս, որով գրանցվել եմ։ Դրանից բացի մի հատ էլ պետքա global user name-ը գրել։ Ստեղ ուղղակի գրեմ իմ username-ը։ Այսինքն մենք այս երկու global հրամաններն աշխատացրեցինք։ Նույն process-ը նորից անենք, արդեն git commit my first commit, всё։ Մենք արդեն ունենք մեր ֆայլերը ավելացված git-ում։ Ուշադրություն դարձրեք, git-ում իմ համակարգչի git-ումը հələ որ ինքը 6 ֆայլ ավելացել է, հեսա։ Հաշվի առնելով նաև որ մենք Java ֆայլ ունենք, Java ֆայլն էլ հետը։ Հիմա մեզ 6 ֆայլերը որտեղ էին։ 6 ֆայլերը ստեղ են lesson 1-ի մեջ, որ կամեն papkan մտնենք, գտնանք papkan-ների մեջ ինչ ֆայլեր կա, ինչ papkek կան։ Եվ այլ։ Հիմա ոնց ասեմ, որ IS-ին local git-is changer-ը, այսինքն երբ որ իմ comp-ի վրա արդեն կան այս ֆայլերը ավելացված համակարգչից git-ի մեջ, այդ ֆայլերը գնան արդեն GitHub կայք, որովհետև բոլորը կարողան տեսնեն այդ ֆայլերը։ Ես ուղղակի ասում եմ git push, ու եկեք հասկանանք ուրենք push անելու, ինքը արդեն հրամանը ստե գրել է git push -u origin main։ Հիմա տեսնենք ուղղակի git push-ով կաշխատի։ Գրենք git push։ Տեսեք, ինքը ասում է որտեղ պիտի push անենք, եկեք օգտագործենք git push -u origin main։
Տեսեք, հիմա շատ կարևոր բան, մենք ես երկրորդ հրամանը չարեցինք, դրա համար ունեցանք այդ խնդիրը։ Իրականում ոնց են կոդերը push արվում։ Մենք պետքա, քանի որ հետագայում կարանք աշխատենք մի քանի հոգով, մենք պետքա ունենանք sense կոչված branch։ Branch-ը ճյուղնա, կոդի ճյուղ։ Մենք այս պայն ոչ մի ճյուղ չունենք, դրա համար չկարացինք ինչ որ մի հատ ուղակի main ճյուղի վրա բան գցենք, որպեսզի ունենանք այդ ճյուղը, եկեք սարքենք, այս մի հրամանն է գրենք։ Հետո նոր այն մյուս հրամանը արդեն աշխատացնենք main-ի։ Հիմա իմ մոտ բացում է կոնկրետ մի հատ tool, որով ես պիտի մտնեմ GitHub, sign in լինեմ։ Քանի որ ես մտածեմ ուղղակի ասեմ այո։ Ու վերջ։ Ինքը արդեն իմ կոդերը push արեց։ Հիմա եկեք հասկանանք այդ ինչ ստացավ։ Տեսեք, մենք ունենք Avdelen Hike մեջը Java online կուրս։ Մի հատ որ refresh անենք այս էջը։ Արդեն տեսեք lesson 1 պապկան ստեղը։ Հիմա եթե ես մտնեմ lesson 1-ի մեջ, սա իմ պապկայի միջի պարունակությունը ստեղը։ Այս էլ մեր առաջի դասի գրած կոդը։ Սրա միջոցով ուղղակի ես ամեն դասին push կանեմ Git-ում մեր իմ գրած կոդը, որպեսզի դուք հեշտ հասանելիություն ունենաք դրան։ Lesson 1-ի կոդը արդեն այստեղ է։ Ու սրա ինչն է ավելի լավ։ Հիմա որ բացենք IntelliJ-ին այստեղ, ստեղ էլ մենք terminal ունենք, այսինքն մենք կարող ենք դա ճիշտ terminal-ի միջոցով օգտագործենք ամեն ինչ։ Եկեք մի հատ հասկանանք, տեսնենք IntelliJ-ով կարանք մենք Git-ը ակտիվացնենք։ Enable, okay։ Որտեվ IntelliJ-ին շատ սիրուն կնոպկեք պետք է մեզ տրամադրի։ Հե, սա կնոպկաները արդեն եկան։ Հիմա պատկերացրեք, ինչ որ change ենք անում։ Ասենք ավելացրեցինք երկու հատ տպելու գործողություն, ստեղ կա բճիշկայի commit կնոպկա, որը մեզ կասի, տեսեք ինչ change-ը արվել։ Սխմեց այդ կնոպկի վրա միանգամից բերես, տեսեք ինչ change-ը արվել։ Lesson 1 Java-ի մեջ ինչ որ մի հատ change կա, որ երկու հատ click անենք սրա վրա, մեզ ասում է change-ը էս ա եղել, այս տողի վրա, 8-րդ տողի վրա ավելացել է այս մի տող։ Հիմա ես կարամ ասեմ ուղղակի change commit, ու հիմա կարամ արդեն IntelliJ-ի միջից անեմ commit եւ push, այսի որ հրամաններ են հրամանը, մի հատ առանձին մենք commit ենք անում, հետո առանձին ուղղակի push ենք անում։ Ահա, բայց իմ նկարը կխանգարի, որ դուք տեսնեք, այ կնոպկեն ստեղ է, ճիշտեն։ Հիմա ես ուղղակի commit եւ push սխմեմ իրար հետ։ Ահա, ասում է այս ֆայլն ես ուզում անես, ասում եմ, հա, push։ Հիմա նույն ձևի, քանի որ IntelliJ-ն առանձին ծրագիր է, ես մի հատ login կլնեմ GitHub-ում։ Ուր գնաց։ Մենք login եղանք ու մեր push-ը, տեսեք, one file committed, changes committed։ Okay, հիմա գնանք այստեղ։ Հիշում ենք, որ մենք 8-րդ տողի վրա բան ենք ավելացրել։ Հիմա ուղղակի որ refresh տամ, տեսեք, 8-րդ տողի վրա այդ commit-ը եկավ։ Ու արդեն ես ինչ կարամ անեմ, ես կարամ այստեղ ուղղակի track անեմ, թե այդ ինչ commit-ներ են։ Տեսեք, Հայկ Ավդելյան change commit։ Հիմա որ commit-ի վրա ես սեղմեմ, ինքը ինձ ասում է, այս տողի վրա ավելացավ այսինչ։ Լավ։ Հիմա ուրիշ բան, հիմա պատկերացրեք դուք ոնց պետք է այս իմ repository-ն ձեր մոտ ունենաք։ Սա այդ repository-ի link-ն է։ Հիմա դուք բացել եք ձեր համակարգիչը, Git-ը ունեք install արած ձեր մոտ, դուք կարաք մի հատ ինչ-որ պապկա բացեք, ու այդ պապկայի մեջ եթե terminal բացենք, տեսեք terminal-ը այդ պապկայի մեջ։ Ես կարամ ուղղակի իրան այս repository-ն կլոն անեմ, բայց ոնց։ Ստեղ տեսեք կա կնոպկա կոդ, որտեղ որ կա link դեպի իմ repository-ն։ Կոպի անենք այդ link-ը, կանգ էստեղ,
ու գրենք հրաման git clone ու այդ link-ը փաստանենք ուղղակի enter։ Այսքանը անելով դուք ուղղակի կունենաք ձեր արդեն պապկի մեջ մեր repository-ն ընդհանրապես ամեն ինչով։ Ահա, լավ, այսքանով եկեք ուղղակի բավարարվենք այս պայն գիտի մեր գիտելիքներով, հետագայում եթե պետք եղավ կավելի կլավացնենք, նու լավ կլինի իհարկե YouTube-ով կամ Google-ով ծանոթանաք գիտին, հասկանաք գիտի այդ ինչ use case-եր կան եւ փորձեք գիտի այդ աշխատել։ Հիմա ես զուտ գիտով կաշխատեմ, որպեսզի կարողանամ մեր ամեն դասի գրած կոդերը ուղղակի upload անեմ գիտ, որպեսզի մենք կարողանանք գիտի հետ շփվենք ու կոդերը share անենք։ Լավ, նու ես ինձ արդեն պետք չի։ Անադառնանք մեր այսօրվա դասին։ Հիմա նախ ես բացեմ նոր project, new project, ամեն դասի կփորձեմ ուղղակի բացել ուրիշ project։ Էլի նույն ձև ընտրում ենք Java, GDK-ը արդեն կա։ Next, հիմա տեղը որոշենք, տեղը գրենք lesson 2-ս պապկի մեջ project-ի անունը կարանք արդեն գրենք, այսինքն մի հատ lesson 2 պապկա բացվի, project-ի անունը գրենք operators finish։ Հիմա ասում եմ այս պատուանում բացեմ, թե մեկ էլ ինձ թող այս պատուանում բացի, որպեսզի երկու հատ IntelliJ չունենանք։ Всё, այսինքն մենք ինչ ունեցանք, մենք Java project-ի մեջ բացի lesson 1-ից նաև ունեցանք lesson 2-ս։ Հիմա այսօրվա մեր դասը ուղղակի կգրենք արդեն այս lesson 2-ի միջի operations-ի մեջ։ Ահա մի պապկա ավել բացեցինք։ Անունը դրեցի operations, մի հատ ուղղակի operations-ը առաջ եկավ։ Ոչինչ։ Լավ, հիմա մենք կգրենք այս src-ի պապկի մեջ, ոնց էինք անում, ուղղակի բացում ենք մի հատ class, անուն եկեք դնենք, ենթադրենք main class կամ Now operations. Operations. Դեսեք ինքը արդեն ավտոմատ ասում է Git-ի մեջ ես իրան հաշվի առնեմ, թե չէ։ Այսինքն իրան գցենք Git-ի մեջ, թե չէ։ Նու կարամ ասեմ, այո, ավելացրա։ Որպեսզի հետո կարողանամ շատ հեշտ push անեմ առանց որևիցե add անելու։ Հետո գրում ենք main ֆունկցիան, ահա, ֆունկցիա բառը օգտագործեցի, ենթադրենք չգիտենք ես ինչա։ Ու արդեն նոր պետքա այս երրորդ տողից սկսած նոր պետքա գրենք մենք մեր Java ծրագիրը։ Հիմա եկեք անադառնանք, թե ինչ գործողություններ կան ընդհանրապես մեր մոտ։ Նախ մինչև գործողություններին խոսանք naming-ից։ Naming-ը ինչա նշանակում, թե ոնց պետքա մենք անուն դնենք, թե փոփոխականներին, թե class-ներին։ Ինչ հնարավոր անուններ կարանք դնենք ու ընդունված ձևեր ընդհանրապես որոնք են։ Նախ ամենաառաջինն ասում եմ, որ մեր մոտ փոփոխականները բոլորը case sensitive են։ Այդ նշանակում է, որ ես գրեմ int a, այս նույնը չի, ինչ որ գրեմ int a։ Սրանք լրիվ տարբեր են։ Կան լեզուներ, որոնք case insensitive են, նշանակում է մեծատար փոքրատար իրենց համար կապ չունի ուղղակի։ Մեր մոտ այդ լրիվ տարբեր բաներ են։ Դրանից բացի, ընդունվածը նախ class-ի անունները, այն որ new class ենք տալիս, միշտ գրել մեծատարով։ Ընդունվածը։ Եթե գրեմ փոքրատար, ինքը error չի տա, ոչ մի խնդիր չի առաջանա աշխատանքի համար։ Հա ծրագրի, բայց գրագետ գրելու ձևը այն է, որ օգտագործենք մեծատառը։ Հետո էլ ինչ կա։ Մեր ինչ անուն կարանք դնենք։ Մենք անցած դասին անցանք, որ պիտի փոփոխականներին անուն տանք, ու ինչ անուն ես կարամ դնեմ։ Օրինակ, եթե ուզում եմ սարքեմ int տիպի փոփոխական, մենք անցած դասին դրեցինք x, y, z, a, b տենց անուններ, բայց արդյոք կարամ փոփոխականը ասենք անուն դնեմ 4x։ Իրականում չեմ կարա, որովհետև Java-ն ասում է փոփոխականներին անուն տալու համար, որ այդ անունը պետք է սկսվի կամ տարով, այսինքն int x օրինակի համար, կամ դոլարի նշանով, այս էլա նորմալ փոփոխական, կամ տակի գծիկով, այս էլա նորմալ փոփոխական։ Այսինքն հիմա ես կարամ ասենք սրան տամ ինչ որ արժեք, ու մյուս տողից արդեն տպեմ այդ տակի գծիկ x-ը։ Ստացանք 9։ Դա վերաբերում է մենակ սկզբին, այսինքն թե ամենասկզբից
առաջի սիմվոլը ինչ պետք է լինի։ Իսկ արդեն ներսում, այսինքն եթե ուզում եմ փոփոխականի անունը տամ, ենթադրենք ուզում եմ տամ A, ես նաև դրա բառամիջում կոպիտ ասած կարամ գրեմ նաև թիվ։ Օրինակ, փոփոխականի անունը կարամ գրեմ A45։ Ու հիմա ես ունեմ A45 անունով փոփոխական։ Արժեքը 92-ս ու տպում ենք իր արժեքը։ Okay. Այսքանով հասկացանք, թե ոնց է պետք անուն տալ ընդհանրապես։ Անուններ, այսինքն ինչ հավա, մեր մոտ սկսվում են կամ տառով, կամ դոլարի նշանով, կամ տակի գծիկով, իսկ արդեն բառամիջում ավելանում են նաև թվերը։ Հիմա անցնենք առաջ, հասկանանք, ոնց է գրագետ պետք գրել փոփոխականի անունը։ Օրինակ, անցած դասին մենք փորձեցինք string-ի մեջ պահել մարդու անուն, ազգանուն եւ այլն։ Ու ես արդեն գրեցի, փոփոխականի սանը դրեցի first name։ Ես չեմ կարա prabel դնեմ, գրեմ first name։ Որովհետև Java-ն ասում էր, որ փոփոխականի անունների արանքում պետք է կամելնեն տառեր կամ սիմվոլ կամ այս մեր սիմվոլները կամ ուղղակի թիվ։ Հիմա ստեղ prabel չեմ կարա դնեմ, կարամ առանց prabel, ուղղակի գրեմ first name։ Բայց հիմա ես եկտեսեք, որ այսի աշխատացնեմ, ինքը նորմալ կաշխատի։ Բայց ընդունված գրագետ ձևը ուրիշ բան է ասում։ Գրագետ ձև գրելու համար պետք է ուղղակի առաջի բառը հենց վերջացավ, օրինակ այս բառը բաղկացած է երկու բառից, չէ՞, first name։ Առաջի բառը հենց վերջացավ, հաջորդ բառի առաջի տառը գրենք մեծատառ։ First name։ Էս ավելի գրագետ է։ Տեսակ ես չգրեցի մեծատառ, բայց ինքը Ելի աշխատավ, այսինքն ինքը աշխատել է կապ չունի, բայց ավելի գրագետ է, այդ զուտ հեշտացնում է կարդալը։ Օրինակի համար, եթե ուզում եք գրել ինքը ամենալավ ուսանողի first name-նա, պիտի գրեի first name of the best student։ Մենք ուշադրություն դարձրեք, էսի առաջի անգամ ես կարդալը այքին բարդ է, որ հասկանանք այս փոփոխականի մեջ ինչա պահված։ Բայց երբ որ մենք ուղղակի պահենք այս մեր անորվա անցած ձևը գրելու ու ամենա առաջի տառերը նոր սկսվող բառերի գրենք մեծատառով, արդեն ավելի ինտերնելի է ինքը։ Կամ ուրիշ ձև էլ կա գրելու նույն մեր first name-ը, կամ ուղղակի այն prabel գաղափարը, որ չունենք, prabel-ի փոխարեն գրում ենք տակի գծիկ։ Այսինքն first name-ը կանք նաև stens գրենք։ Այս երկու ձևն էլ իրենց ընդունված ձևեր են, որով ցանկանաք դրանով կարող գրեք։ Ու ընդհանրապես project գրելուց, երբ որ թիմով եք աշխատում, դուք արդեն թիմի մեջ որոշում եք ոնց եք օգտագործում, որ ձևն եք օգտագործում, այն underscore-ով թե ուղղակի camel case-ով։ Սրա ամնը camel case-ա, երբ որ դուք փոքրատառերով սկսում եք, հետո հենց առաջի տառը մեծատառը դառնում, ու դենս մեծատառերով գնում, այ camel-ը ուխտն է, ուխտի սապատների տեսքն ունի, էլի էս մեծատառ փոքրատառեր։ Լավ, այսքանը մեր naming convention-ների մասին, մի կետ էլ slide-ի վրա կա, որը կոնստանտների մասինն է, բայց հենց կոնստանտ անցնենք, նոր կարա դառնանք, թե այդ ինչա։ Հիմա եկեք անցնենք առաջ։ Հիմա այսօր մենք խոսալու ենք գործողությունների մասին։ Նա խոսանք թվաբանական գործողությունների մասին, arithmetic operators։ Ինչ այդ նշանակում, մենք անցած դասին անցել ենք զուտ հայտարել փոփոխական ու տպել իրանց արժեքները։ Հիմա հասկանանք, օրինակ, երկու թիվ ոնց պետք է իրար գումարենք։ Նույն ենթադրենք ունենք int a, ինչ որ արժեք, ու int b, ինչ որ ուրիշ արժեք։ Իրականում, երբ որ դուք երկու փոփոխական եք սիվեշ ուզում հայտարել, մենք կարանք ստեղ ստորակետով շարունակենք, այսինքն ոչ թե առանձին գրեմ int b, այլ գրեմ a-ի արժեքը դուր 4, b-ի արժեքը դուր 3, մի անգամից, մի տողի վրա։ Հիմա ինչ է նշանակում պլյուս գործողություն, այդ տրիվիալ մեր իմացած գործողությունն է, այսինքն եթե int-ին գումարենք int ենք ստանալու, int c-ին կարամ գրեմ a գումարած b։ Ու հիմա որ տպենք c-ն, Ցի արժեքը իրանից ներկայացնելու է այս երկու թվերի գումարման արդյունքը 7։ Լավ, լրիվ նույն ձև կաշխատի մինուսը։ Լավ, եկեք նոր տողի շարունակենք։
չեն տեսեք, էլ չեմ հայտարարում որտեվ ինքը կա։ Հիմա լրիվ նույն ձևի, որ հայտ գրենք, ես թվերի մինուսը կստանանք, 4-ից հանած 3 պիտի տպի 1։ Ահա։ Ասնենք առաջ, տեսնենք էլիշ գործողություններ ունենք, ունենք բազմապատկում, որը աստղանիշն է։ Ու կարամ միանգամից, որովհետեւ ցել չօգտագործեմ, կարամ գրեմ ամ բազմապատկի B-ով ու միանգամից տպի։ Ստացանք 12։ Ու մնաց մեզ համար բաժանման գործողությունը։ Եկեք հասկանանք ամբողջ թվերի դեպքում, տեսեք մենք ունենք հենց որ ինթեր, ինթերը ամբողջ թվեր։ Ամբողջ թվերի դեպքում մեր բաժանումը ոնց կաշխատի։ Եկեք վերցնենք ուրիշ թվեր, ենթադրենք int x-ը ես ներկայացնում եմ 7, y-ն էլ ես ներկայացնում եմ 5, x ունեի վերևը։ Լավ, սրա ունենք, եկեք փոխենք։ Հիմա ի՞նչ է նշանակում տպիս x-ը բաժանած y-ի։ Բաժանման նշանը այս նշանն է։ Եթե x-ը եւ y-ը ամբողջ թվեր են, տիպից ելնելով, մենք անցած դասին անցանք ամբողջ թվերի տիպերը որոնք են, բաժանում նշանակում է վերադարձրա բաժանման քանորդը։ Այսինքն 7-ը բաժանած 5, 7-ի մեջ քանի հատ 5 կա, կա մի հատ 5։ Այսինքն սրա արժեքը 1 է։ Make։ Իսկ եթե ես բաժանեմ տոկոսով, այսինքն այս նշանի տեղը դնեմ տոկոս, սա նշանակում է վերցրա բաժանումից ստացած մնացորդը։ 7-ը բաժանած 5-ի ինչ է լինում, 1, մնացորդը մնում է 2, այսինքն այսի որ աշխատացնենք, արդեն մենք ունենանք 2։ Հետևաբար ինչ ստացանք, եթե մենք գործունենք ամբողջ թվերի հետ, մեր բաժանումն էլ ու տոկոսով բաժանել, իրենք երկուսն էլ վերադարձնելու են ամբողջ թիվ։ Այսինքն արդյունքը ստացվելու է ամբողջ։ Ես կարամ գրեմ int c-ին վերագրի x տոկոս y։ Նշանակում է ես ունենում եմ x-ի եւ y-ի այդ բաժանելուց ստացված մնացորդը։ Եթե իհարկե մեր թվերը լինեին double, օրինակ մի հատ էլ ուրիշ թիվ վերցնենք, ես իհարկե որ բաժանեի տեն բաժանեմ p-ի, քանի որ իրանք արդեն double թվեր են, մեր բաժանումը կգնա նենց ոնց որ մենք սովորենք 1 ու 4։ Լավ, այսքանը բաժանման եւ տոկոսով բաժանման մասին։ Զուտ պետք է հիշենք, որ ամբողջ թվերի դեպքում մենք ունենք երկու տեսակի բաժանում։ Ասնենք առաջ, մյուս գործողությունը պլյուս պլյուս եւ մինուս մինուսն է, որոնք գործում են ամբողջ թվերի համար։ Ինչ է նշանակում x պլյուս պլյուս։ Տեսեք, մինչև այդ մենք x-ի արժեքը տվել ենք 7։ Լավ, կարամ ստեղ արժեքը ինչ-որ փոխեմ ու սկսենք շարունակել։ X-ի արժեքը 5-ը։ Հիմա եթե ես գրում եմ x պլյուս պլյուս, ու հիմա տպենք x-ի արժեքը, տեսնենք ինչ ստացվեց։ Պլյուս պլյուս գործողությունը իրենց ենթադրում է, որ x-ի արժեքը 1-ով ավելացրա։ Տեսեք, ստացվա 6։ Կամ որ նույնն է, ես կարայի գրեի x-ին տուր, x-ի արժեք գումարած 1։ Լրիվ նույն արդյունքն ենք ստանում, ինչ որ x պլյուս պլյուսը։ Ավելի կրճատ, ավելի արագ գրելա ձևը։ Տեսեք, այս էստեղ մենք այդ հավասար բառը չենք կարող օգտագործենք, որտեղ սխալ կլինի, որտեղ եթե ասենք հավասար, նշանակում է x-ը հավասար է x գումարած 1։ Աշխարհում չկա տենց թիվ, որ հավասար լինի իր արժեքին գումարած 1։ Հետևաբար ստեղ հավասար բառի մասին չի խոսքը, խոսքը գնում է արժեք տալու։ X-ին վերագրի այս արժեքը, որի մեջ օգտագործվում է նույն x-ը, այս բան։ Լավ, հասկացանք, որ այս նույնն է, ինչ որ ես գրեի, ուղղակի x պլյուս պլյուս։ Հիմա որ աշխատացնենք, մի հատ այս տողում է 1-ով ավելացնում, մի հատ այս տողում, հետեւաբար այստեղ կունենանք արդեն 7։ Աշխատացնենք։ Ունենցանք 7։ Դրանից բացի մենք կարող ենք գրենք պլյուս պլյուս x։ Էլի աշխատացնենք, այս էլ է 1-ով ավելացնում x-ի արժեք։ Դրավ 8։ Հիմա կարող է հարց առաջանա, բա ի՞նչ տարբերություն, ի՞նչ են ստեղծել երկու տարբեր ձևեր
++ գործողությունը օգտագործելու համար։ Այս մեր կոնկրետ օրինակի մեջ տարբերությունը ընդհանրապես չկա, որովհետև այս գործողությունները աշխատում են առանձին միակ գործողության պես, այսինքն իրանք այդ մի գործողությունն է գրած այդ մի տողի վրա։ Հիմա եկեք ուրիշ case նայենք, երբ որ մենք գրում ենք այդ գործողությունը օգտագործում ենք այլ գործողության մեջ։ Ենթադրենք x-ի արժեքը 4-ը, ու եկեք ես տպեմ x++-ը։ Այս ինչա նշանակում։ Տեսեք, ես արդեն ունեմ ուրիշ գործողություն, տպելու գործողություն ունեմ, որի մեջ գրել եմ x++-ը։ Հիմա հետևյալն է խնդիրը։ x++-ը ասում էր պետք է x-ի արժեքը 1-ով ավելացնեմ, բայց քանի որ ինքը գտնվում է տպելու գործողության մեջ, տեսեք ինքը իրան ոնց է պահում։ Ուղղակի եկեք ձախից աշ կարդանք, տպիր x-ը, հլը տեսեք, պատկեցեք +++-ը ես չեմ տեսել, ձախից աշ որ կարդամ գրած է տպիր x-ը, հիմա x-ը որ տպենք, x-ի արժեքը 4-ա, հետո երևում է +++-ը, նշանակում է այ հետո x-ի արժեքը 1-ով ավելացրա։ Այսինքն ինչա կատարվում, երբ որ ես +++-ը գրում եմ x-ից հետո, ու ինքը ինչ-որ գործողության մեջ է, այդ գործողությունը կատարվում է x-ի նախորդ արժեքով, դրանից հետո նոր, այսինքն երբ որ գործողությունը բրծավ, դրանից հետո նոր x-ի արժեքը 1-ով կավելանա։ Այսինքն եթե ես հիմա ստեղ տպեմ, հələ որ x-ի արժեքը 4-ը, որտեվ այս գործողության մեջ մենք տպում ենք x-ը, բայց եթե սրանից հետո մի հատ առանձին ես x-ի արժեքը հենց տպեմ, կտեսնենք որ x-ի արժեքը արդեն 5-ա դառել, այսինքն վերևինը 4-ն էր, ներքևինը 5-ը։ Հիմա հակառակը անենք, իսկ եթե ես գրեմ ++x, տեսեք այստեղ դուք չեք կարանա կարթակ ձախից աճ ընենց, որ ես ուզենամ ասեմ տպիր x-ը, ստեղ որտև գրած է տպիր ++x-ը, այդ նշանակում է հենց ամենասկզբից x-ի արժեքը նախ 1-ով ավելացրեք, իսկ x-ը դարավ 5, ու երբ որ ես ասում եմ տպել, ինքը արդեն տպում է այդ 5-ը, հետևաբար ստեղ արդեն կունենանք ոչ թե 4 և 5, այլ կունենանք 5 և 5։ Եկեք մի հատ ուղղակի օրինակ գրենք դրա վերաբերյալ։ Ենթադրենք x-ի արժեքը 3-ա, y-ի արժեքն էլ 4-ա։ Եկեք սենց պահենք c-ի մեջ, ու վերևը c ունեի, դրա համար int չեմ գրում, c-ի մեջ պահենք x ++-ից հանած մինուս մինուս y-ը։ Մինուս մինուս գործողությունները նույն ++-ն է, ուղղակի 1-ով ավելացնելու տեղը 1-ով պակասացնելու է։ Հասկանանք այս ցեն ինչ արնելու, այսինքն սրանից հետո որ տպեմ, ասեմ տպիր, եկեք սենց դրենք x-ը ինչի է հավասար, նույն ձևի y-ը ինչի է հավասար, ցեն ինչի է հավասար այս տողից հետո։ Եկեք հասկանանք։ Հիմա եկեք քննարկենք այս պահը։ ++-ը գտնվում է ինչ-որ մի հատ գործողության մեջ, այդ գործողությունը որն է, վերագրումն է։ Հետևաբար, ստեղ ինչ ասում, ասում է օգտագործի x-ի արժեքը գործողության մեջ, հետո նոր գործողությունը հենց բրծավ, նոր 1-ով կավելացնես։ Այսինքն ստեղ իրականում գրած է c-ին վերագրի, x-ի արժեքը ինչ էր, 3 էր, 3, մինուսի նշանը կա, հիմա նույն ձևի մինուս մինուս y, երբ որ մինուս մինուսն է, դեմից էր գրած, ասում է մի հատ արժեքը փոխի y-ի, նոր օգտագործի գործողության մեջ, հետևաբար արժեքը փոխում ենք y-ին, դարավ 3, 4-ից հանած 1, նոր օգտագործում ենք գործողության մեջ, բայց հենց այս տողից հետո մենք ինչ ունեցանք, մենք ունեցանք, որ նախ մեր գործողությունը, քանի որ պրծավ արդեն ժամանակն է x-ին 1-ով ավելացնել, թվով x-ը դարավ 4, y-ն էլ արդեն գործողության ընթացքում ինչ էր եղել, 1-ով պակասել էր, y-ն էլ դարավ 1, հետևաբար մենք ինչ արդյունք ունենանք, մենք ունենանք, որ x-ը պետք է լինի 4, y-ը պետք է լինի 1, ցենը դե դարավ 0, դնանք ճիշտ արդյունք, x-ը եղավ 4, y-ը եղավ 3, բայց y-ը 1 ոնց ենք ստացա, ճիշտ 1 չի, 4-ից հանած 1, 3-ն էր, սխալ ենք հաշվը, դու y-ը 4 է, մինուս մինուսը պտի տար 3, 1-ով պակասացնում ենք, ոչ թե 1 էր լինում, ստացանք։ Նու ասենց օրինակներ շատ կարան լինեն, ուղղակի պետք է միշտ հիշել, որ երբ որ ++-ը կամ -մինուսը գրվում է x-ից կամ փոփոխականից առաջ, նախ պետք է այդ փոփոխականը օգտագործել իր հին արժեքով տվյալ գործողության մեջ,
Այնուհետև գործողությունը ավարտելուց հետո նոր կատարել այդ մինուս մինուս կամ պլյուս պլյուս գործողությունը։ Իսկ եթե հակառակն է, այսինքն գրվում է x-ից ծախ, ոչ թե x-ից հետո կամ փոփոխականից հետո, նոր պետք է այդ ժամանակ անել գործողությունը, նոր փոխել։ Մի խոսքով այս օրինակի պես ոնց որ արեցինք։ Եկեք մի հատ էլ օրինակ գրենք։ Int x-ի արժեքը ինչ-որ թիվ վերցնենք, y-ի արժեքը վերցնենք ուրիշ թիվ, հա մի քիչ փոքր։ Ասենք c-ին վերագրի plus plus x կումարած y minus minus, ու հիմա ասում եմ տպի x plus plus-ը, տպի c-ն, տպի x-ը, տպի minus minus y-ը, ու տպի y-ը։ Հասկանանք ինչա կատարվում։ Այ այս տողի վրա ինչ ունեցանք։ Գրածա պլյուս պլյուս x։ Նշանակում է գործողությունը սկսելուց առաջ, այս վերագրման գործողությունը սկսելուց առաջ մենք պետք է x-ի արժեքը նախ 1-ով ավելացնենք։ Իսկ x-ը 8 դարավ։ Գումարած y minus minus, այդ ինչ է նշանակում։ Օգտագործենք y-ի արժեքը, հետո նոր իրան կփոքրացնենք։ Y-ի արժեքը 8 էր, այսինքն օգտագործեցինք 8, ու հիշենք, որ այս սրանից հետո y-ի արժեքը պետք է դառնա 7։ Հետևաբար այս տողից հետո c-ի արժեքը դառնում է 16, x-ի արժեքը արդեն եղել էր 8, y-ի արժեքը դառավ 7։ Հիմա եկանք այս մյուս տողը։ Ասում եմ տպիր x plus plus։ Եթե plus plus-ը դրած է x-ից հետո, նշանակում է տպելու ենք x-ի այդ պայն եղած արժեքը, տպելուց հետո նոր մենք x-ի արժեքը 1-ով կավելացնենք, այսինքն ստեկը տպի x plus plus-ը ինչ ալնում, x-ի արժեքը 8 էր, կտպի 8, դրանից հետո x-ի արժեքը կդառնա 9։ Հետո տպի c-ն, c-ի արժեքը դե 16-ն էր, 16-ը կտպի, տպի x-ը, x-ը ինչ էր դառը, x-ը դառել էր 9։ Տպիր մինուս մինուս y-ը, այդ ինչա նշանակում։ Y-ի արժեքը նախ փոքրացնում ենք, որտեվ մինուս մինուս իրենց առաջա գտնվում, այսինքն y-ը դառավ 6, y-ը դառավ 6, ու տպեցինք հենց այդ 6-ը։ Ու մի հատ էլ եթե ասում ենք y-ը տպի, արդեն y-ի արժեքը քանի որ 6 էր, ուղղակի կտպի այդ 6։ Այսինքն ինչ ունեցանք, 1, 2, 3, 4, 5, 5 հատ տպելու բան։ Տպելու է 8, եթե ճիշտ ենք հաշվել, տպելու է 16, 9, 6, 6։ Մինչև էլ, քանի որ արդեն տպած բաներ ունենք, եկեք միաց հենց ուղակի տեքստ տպենք, որպեսզի այստեղ հասկանանք վերջի 5 հատը որոնք են, հեշտ գտնենք էլ։ Սրանից ներքև ենք նայում, այս տպելը դրա համար արեցինք, տպեց 8, ճիշտ ենք ասել, 16, 9, 6, 6, ճիշտը։ Լավ, այսքանով եկեք այս մի թեման փակենք, պլյուս պլյուս եւ մինուս մինուսի մասին։ Սրանով արիթմետիկ գործողությունները մեր ավարտվեց։ Հիմա եկեք անդրադառնանք relational operator-ների մասին, հարաբերության գործողությունների մասին, որոնք վերադարձնում են boolean։ Boolean-ը հիշում ենք ինչ է՝ true կամ false։ Այս մեր իմացած արդեն հավասար, մեծ հավասար, փոքր հավասար, հավասար չէ գործողություններին։ Այսինքն օրինակ, եթե ես ասում եմ x-ը, նույն ենթադրենք ինչ որ արժեք ուներ վերևը արդեն, ես ասում եմ x-ը հավասար է 12-ի։ Այ այս իրանից ներկայացնում եմ boolean արտահայտությունը, այսինքն կարող եմ վերցնել boolean փոփոխական, աունը դնեմ ինչ որ բան, ու ասեմ իրան տուր այս արժեքը, x-ը հավասար է, հավասար 12-ի։ Հիմա այս boolean փոփոխականը ինչ կլինի, կլինի true, եթե x-ը հենց 12-ս է, կլինի false հակառակ դեպքում։ Նո, քանի որ մենք վերևը տեսել ենք, որ x-ի արժեքը դառել է 9, x-ը 12-ս չի հաստատ։ Հետևաբար այստեղ pb-ի արժեքը կդառնա false, որտեղ x-ը 12-ս չի։ Իսկ եթե գրեի x-ին տուր 9, այ x-ը հավասար լինի 9, ինչ կլինի։ Այստեղ իր արժեքը արդեն պետք է դառնա true, որտեղ x-ի արժեքը 9 էր։ Լրիվ նույն ձև, ոնց է գրվում։ Կարամ ասեմ
Դե մի անգամից տպեմ էլ փոփոխական չպայեմ, x-ը հավասար չի 45-ի։ Տեսեք, հավասարման նշանը 2 հավասարն էր, հավասար չին մի հատ այս նշանը, վարկլիցացինի знак, հետո նոր հավասարման մի հատ նշան։ X-ը հավասար չի 45։ Էս երբ ճիշտ կլինի, երբ որ իրոք x-ը 45-ին հավասար չլինի, այսինքն սրա արժեքը կտա true, եթե x-ը 45 չի։ Քանի որ x-ը 45 չի, հիմա որտեպեմ մենք էլի կստանանք true։ Խնդրեմ, true։ Իսկ եթե գրեի x-ը հավասար չլինի 9-ի, քանի որ մեր մոտ x-ը հենց 9-ն էր, իսկ ես ասում եմ, ստեղ x-ը 9-ը չի, այս հրաժեքը կտա false, որտեվ այս պնդումը սխալ է։ Լրիվ նույն ձևով կարամ շարունակեմ, x-ը մեծ լինի 4-ից, այսինքն կտա true, եթե x-ը մեծ է 4-ից։ X-ը փոքր կամ հավասար լինի 44-ից։ Այս ամեն ինչը սա իրենց ներկայացնում են բուլյան արտահայտություններ։ Հիմա մեր անցած գիտելիքներով ո՞նց տպենք true կամ false, եթե x-ը զույգ է։ Իսկն տպենք true, եթե x-ը զույգ է, false հակառակ դեպքում։ Զույգ ո՞ր թվերն են, զույգ այն թվերն են, որոնք բաժանվում են երկուսի առանց մնացորդ։ Այսինքն եթե ես բռնեմ x-ը մնացորդով բաժանեմ 2-ի, որ ասեմ, որ այս արժեքը եղավ 0, ինքը ավտոմատ կլինի զույգ։ Նշանակում է 2-ի բաժանելիս մնացորդ չի տալիս։ Մենք ստուգենք, նու եկեք x-ին ինչ-որ մի հատ արժեք տանք, ենթադրենք 4 արժեք։ Ստուգենք, տեսնանք ճիշտ եղավ։ Իսկ այստեղ պիտի տա true։ True։ Իսկ եթե x-ի արժեքը լիներ 41, մենք աշխատացնենք, այստեղ կստանանք false։ Ինքը զույգ չի։ Լավ։ Տեսեք, մի բանի պետք է ուշացում դարձնել, մեծ հավասարը ու փոքր հավասարը ոնց են գրում։ Քանի որ մաթեմատիկայի սիմվոլը չկա, մենք մաթեմատիկայի մեջ sense են գրում։ Գրում ենք x-ը մեծ կամ հավասար 4-ից։ Sense սիմվոլ չկա կլավիատուրայի վրա։ Մենք ոնց արտասանում ենք, տենց գրում ենք՝ մեծ հավասար, փոքր հավասար։ Տեղերը չենք կարող խառնենք, չենք կարող գրենք հավասար մեծ։ Ամբողջովին պետք է լինի մեծ կամ հավասար, փոքր կամ հավասար։ Լավ։ Այս sense։ Սա էլ է գործողություններն էին, այսինքն ինչ հիշեցինք, որ relational մեր գործողությունները իրանցից ներկայացնում են բուլյան փոփոխականներ, այսինքն իրանց վերադարձրած արդյունքը բուլյանը։ Հիմա անցնենք առաջ։ Logical operation-ներ։ Operator-ներ։ Logical-ը ոնց է աշխատում։ Մենք ունենք եւ կամ եւ not գործողությունները։ Նույնպես է սխալ գրած, այսին not-ը։ Ոնց են իրանք աշխատում։ Իրանք աշխատում են բուլյան փոփոխականների հետ։ Այսինքն, ոնց անենք այս մեր իմացած արդեն նոր անցած գործողությունները օգտագործենք իրար կպած։ Օրինակ, ոնց ասենք, որ x-ը լինի միանիշ թիվ։ Այսինքն տպենք true, եթե x-ը միանիշ է։ Ու դրականների մասն է խոսք։ Պետք է ասեմ x-ը մեծ լինի կամ հավասար լինի։ Մենք դա դնենք 1-ից ենք սկսում, 1-ից եւ x-ը փոքր կամ հավասար լինի 9-ից։ Այսինքն այս արժեքը երբ կտա true։ Եկեք հասկանանք, եւ գործողությունը երբ կտա true։ Եթե բոլոր կողմերը true են, եւ առաջի մասը, եւ երկրորդ մասը, այստեղ աղյուսակը կա։ Այսինքն, եթե գոնե 1-ը եղա false, սա էս արդյունքը կդառնա false։ Սա եւ գործողություններ։ Այսինքն, եւի արդյունքում էլ մենք կարող ենք ստանանք բուլյան փոփոխական, այսինքն ես կարամ գրեմ բուլյան միանիշ, նույն իհարկե անգլերենը պետք գրել, ու կարող ենք գրենք այս արտահայտության արժեքը։ Հիմա ես միանիշ փոփոխականը կլինի true, եթե x-ը 1-ից 9-ի հատվածում ընկած արժեք ունի, եւ կլինի false հակառակ դեպքում։ Այսինքն ինչ ստացվավ, կամայական բուլյան արտահայտություն մենք կարող ենք եւով կապենք իրար, կամ հակառակը մենք կարող ենք օգտագործենք կամ գործողությունը, որի իմաստը որն է։ Ես կարամ ասեմ x-ը կամ բացասական է, կամ x-ը ենթադրենք 100-ից մեծը։
Ու էս էլ ինչ որ բուլյան փոփոխականի կարան վերագրեմ։ Հիմա սրա արժեքը երբ կտա true։ Քանի որ կամ եմ գրել, կամ նշանակում է ինչ որ մեկն էլ true-ը լինի հերիքը։ Իսկ սրա արժեքը երբ կտա false։ Երբ որ ոչ մեկ true չէ լինի, այսինքն երբ որ բոլորը false են, իր արժեքը կտա false։ Այս աղյուսակին համապատասխան։ Նու կյանքի օրինակներ կարելի է վերել, հասկանալ որ օրինակ կամի դեպքում եթե նայեք, սա true-ա, բայց ես ես մի դեպքից, որտեղ որ երկուսն է false են։ Լավ։ Այսքանը եւ ու կամը։ Հիմա եկեք անդառնանք նաեւ շղթման գործողությանը, որը ինչ ասում։ Կամայական բուլյան փոփոխական, նու ենթադրենք այդ նույն վվնա, որը հավասարած տանկ true։ Կամայական բուլյան փոփոխական, եթե ես դեմից դնեմ այս նշանը, հավասար չէի միջի առաջի մասներ նշանի։ Ինքը ուղղակի իր արժեքը կշրջի, այսինքն եթե true էր, իրան կսարկի false, եթե false էր, իրան կսարկի true։ Իսկն սրա արժեքը դառավ false։ Եթե սրա արժեքը լիներ false, արդեն մենք ունենայինք true։ Ու իրականում եկեք մի բան հասկանանք, որ կամայական բուլյան արտահայտություն մենք կարող ենք գրենք երկու ձևով։ Օրինակի համար։ Ենթադրենք մենք ունենք հետևյալ արտահայտությունը. 5-ը մեծ է 3-ից։ Մենք կարող ենք այս արտահայտությունը ուրիշ ձև գրենք նաև։ Կարող ենք գրենք 5-ը փոքր կամ հավասար 3-ից չի։ Փակագծի մեջ ենք առնում, դեմից նշում ենք այս չի նշանը։ Սրանք իրար համարժեք են։ Տեղեր կա ավելի հեշտ կլինի օգտագործել երկրորդ ձևը։ Տեղեր կա ավելի հեշտ կլինի առաջի ձևը։ Օրինակ, պատկերացրեք, ունեք ինչ որ 10 հատ կնոպ կա, ու ձեզ պետք է ասել առաջինի դեպքում թող մարդ լոգինը լինի, երկրորդի դեպքում լոգինը լինի, բոլոր դեպքերում լոգինը լինի, բացի ասենք 5-ից։ 5-րդ կնոպքին որ սխմես, լոգին չլինի։ Ոչ թե ավելի հեշտ է ասել սխմելա առաջինը, կամ երկրորդը, կամ երրորդը, կամ չորրորդը, կամ 6-ը, կամ 7-ը եւ այլն, նոր լոգին եղել, ավելի հեշտ է ասել, ասենք, մի չի սխմել 5-րդը։ Այսինքն տեղեր կան, որ ավելի հեշտ է օգտագործել չեյով պնդումները, քան ավելի քան այդքան գրել այն պնդումները, որոնք որ ավելի A-ով են, այսինքն դրական են։ Լավ։ Այսքանն էլ մեր մյուս գործողությունների մասին, լոգիկայի գործողությունների մասին, ցույց պետք է հիշենք, որ բոլորը իրար կպածեն բուլյաններով ու իրանց արդյունքը էլի բուլյանը։ Հետևաբար ես հիմա կարամ ասենք այս, որ գրել էինք, կարամ ասեմ, ասենք, չգիտեմ, x-ը մեծ լինի 4-ից եւ x-ը զույգ կլինի կամ x-ը փոքր լինի -8-ից։ Հիմա կարամ ես այդտեղ փակագծեր դնեմ, որպեսզի հասկանանք, որ հերթականության բանը։ Եթե sense գրեմ, ինքը ուղղակի sense կանի։ Իսկ սրա արժեքը երբ կտա true։ Երբ որ երկուսն է true են։ Իսկ սրա այս տողից մենք ունենանք true կամ false։ Հիմա այդ true կամ false-ը կամ ենք անում սրա հետ։ Երբ կտա true, երբ որ գոնե ինչ-որ մեկը true-ը։ Երբ կտա false, եթե այստեղ false էր, այստեղ false-ը։ Այսինքն այս ցիպոշկեն կարելի է միշտ շարունակել։ Եվով կամերով։ Հիմա ես կարամ ասեմ այս sense-ը, փակագծեր դնեմ, ասեմ ամենաառաջինը արա այս գործողությունը։ Կստանանք true կամ false, դրանից հետո նոր եղածը եւ արա x-ը մեջ 4-ի հետ։ Եվ այլն։ Լավ, պրակտիկայի ընթացքում էլ արդեն ավելի լավ կտեսնենք։ Ահա, հասանք բիթային գործողություններին, նույնստեղ բավականին կարևոր մասեր կան, որոնք որ չի ասի, թե ամբողջ ծրագրումի մեջ օգտագործվում են, կարի իմպորտի մեջ այդքան շատ չեն օգտագործվել, բայց քանի որ ուսումնասիրում ենք կոնկրետ ծրագրման լեզու եւ Java-ն ունի այդ հնարավորությունները, մի պա եկեք ուղղակի հասկանանք բիթային գործողությունները ոնց են աշխատում, ընդհանրապես հասկանանք ինչա բիթը այդ 1-եր 0-երի հետ աշխատանքների համար։ Այս պայն մոռանանք ընդհանրապես մեր Java-ի մասին, զուտ խոսանք 1-երի 0-երի մասին, հասկանանք այդ ինչ
ձևը ընդհանրապես կատարվում գործողությունները համակարգչում այդ 1-ը եւ 0-ների մեջ։ Լավ։ Մեկեք Paint-ով ուղղակի փորձեմ ես նկարեմ։ Նու եկեք պատկերացնենք տարական սխեմա ֆիզիկայի դասընթացից, երբ որ ունենք sense մի հատ բանալի շատ տարական, որ հենց բանալին փակվում էր, մենք հոսանք ունենք, հենց չէր փակվում, հոսանք չունենք։ Այս դեպքում մենք հոսանք չունենք, սրա անունը դրել են 0 դիրք։ Այս դեպքում մենք հոսանք ունենք, անունը դրել են 1 դիրք։ Այսինքն ինչ էր պետք, այս զուտ պետք էր sense փակել, որպեսզի հոսանքը գնա։ Ու սա համակարգչում էր, պատկերացրեք, այս հոսանք գնալ չգնալու խնդիրներն 0 եւ 1 էր։ Սենց է լուծվում կամայական խնդիր։ Կոպիտ ասած, այլ կերպ, որ թարգմանենք մեր լեզվով, այս պայի լոգիկայի լեզվով, ինչ կլինի։ Հոսանք կա գաղափարը, դա true ներ, չէ՞, հոսանք կա, true։ Եթե հոսանք չկա, false։ Հետևաբար, մենք ինչ գործողություններ որ անցել ենք true-ի false-ի համար, եւ էր կամ էր նույն ձևի տեղը գնալու։ Եվ գործողությունը կամ գործողությունը եւ այլն եւ այլն։ Բայց մինչեւ այդ եկեք մի հատ հասկանանք, ոնց է պետք ընդհանրապես մեր առօրյա օգտագործվող թվերը վերածել 1-երի եւ 0-երի, այսինքն երկուական համակարգի բերել, եւ հակառակը, ոնց է պետք երկուական համակարգի թվերը վերածել 1-երի եւ 0-երի։ Լավ։ Հիմա կանադառնանք դրան, հետո արդեն կսկսենք նորպես նորից շարունակել այս թեման։ Դրան կարամ վիդեո խորտամ, Ռուբեն Մեշյանը բավականին լավ վիդեո ունի երկուական համակարգերի վերաբերյալ։ Եթե ավելի խոր ուզում եք ճանոթանալ, շատ բավականին հաջող վիդեո կարող եք ուղղակի YouTube-ում գրեք binary hex Մեշյանի սարկած վիդեոնա։ Մենք փորձենք ավելի փոքր, ավելի կոմպակտ արագ բացատրենք, թե ես ոնց է կատարվում։ Լավ։ Սա մի ռոպե Paint-ը։ Փենենք ստեղ։ Լավ։ Հիմա փորձենք արդեն մեր թվերը գրենք երկուական համակարգով, որպեսզի հասկանանք այդ ընդհանրապես ոնց է գրվում։ Ուսամ Paint-ը երևում այս պայն։ Նախ մինչև հասկանալը ոնց է պետք օգտագործել երկուական համակարգը, եկեք նախ անդրադառնանք մեր համակարգին, որը մենք առօրյա օգտագործում ենք։ Ենթադրենք վերցնենք ինչ-որ մի հատ թիվ։ Վերցնենք 164 թիվը։ Մենք օգտագործում ենք 10-ական համակարգ, եկեք այդ նշենք sense։ 10-ական ինչա նշանակում, այդ նշանակումը մեր ունեցած թվերը կազմվում են 0-ից մինչև 9 ընկած թվանշաններով։ Իսկ 0-ից 9-ը կա 10 թվանշան։ Հիմա եկեք հասկանանք այս թիվը, մենք 4 դասարանում ինչ են ասել, ոնց է գրվում։ Մենք այս թիվին անվանել ենք 100-յակ, 6 տասնյակ, 4 միավոր։ Եկեք մի քիչ ավելի պրոֆեսիոնալ մոտենանք ու հասկանանք այդ որ ոնց ստացվավ այդ 100-յակը, ոնց եղավ 10-յակը, ոնց ստացվավ միավորը։ Հələ եկեք թվերը համարակալենք աչից ձախ սկսելով 0-ից։ Իսկ այսի 0, 1, 2։ Ու մենք ինչա, մեր մոտ 1 տասնյակը։ Գնենք 1, իսկ տասնյակը ինչա։ 1 աճիշտ 1 տասնյակ չի, մեր մոտ 100-յակա 6 տասնյակը։ 100-յակը ինչա, 100-յակին ես ներկայացնում եմ 10-ի քառակուսին։ Գումարած 6 անգամ 10-ի 1 աշջան։ Գումարած 4 անգամ 10-ի 0 աշջան։ Այս թիվն է, չէ՞։ 1 100-յակ, 100-ը 10-ի քառակուսին է, գումարած 6 տասնյակ 10-ի 1 աշջան, գումարած 4 միավոր, միավորն էլ 10-ի 0 աշջանն է, 0 աշջանը 1-ը, այս հավասարը 1-ի։
բայց ինչ ենք 10-ի աստիճաններով բազան պատկի, որտեղ մենք գործ ունենք 10-ական համակարգի թվերի հետ։ Հիմա եկեք շարունակենք, հասկանանք օրինակ թիվը ոնց սարքենք 1-եր եւ 0-եր։ Վերցնենք կամայական թիվ, ենթադրենք 74։ Որպեսզի թիվը բերենք 2-ական համակարգի թվի, մենք պետք է թիվը բաժանենք 2-ի։ Այնքան ժամանակ, քանի դեռ քանորդը չի դարձել 1։ 74-ը բաժանած 2-ի իհարկե ներկայացնում է 37։ 37 մնացորդ 0, քանի որ զույգ էր։ Սա բաժանած 2-ի իհարկե ներկայացնում է 18 մնացորդ 1։ Սա բաժանած 2-ի իհարկե ներկայացնում է ինչ 9 մնացորդ 0, բաժանած 2-ի ներկայացնում է իհարկե 4 մնացորդ 1։ Մի քիչ տեղ ազատենք։ Սա բաժանած 2-ի իհարկե ներկայացնում է 2 մնացորդ 0, մի հատ է բաժանենք 2-ի 1 մնացորդ 0։ Մենք ստացանք քանորդում 1։ Հիմա վերցնում ենք այս թիվը, քանորդից սկսած մնացորդներով կարդում ենք, այսինչ։ Այսինքն մեր թիվը որն եղավ՝ 1 0 0 1 0 1 0 1 0 0 1 0 1 0 Այ 74-ը 2-ական համակարգում եղավ այս թիվը։ Ուտես կամայական թիվ մենք կարող ենք գրենք, օրինակ 14 թիվը 2-ական համակարգում ոնց կլինի։ 7 0 բաժանած 2-ի 3, 1 բաժանած 2-ի 1, 1։ Հետևաբար թիվը որ եղավ 1 1 1 0։ Այսինքն վերցնում ենք քանորդը եւ կարդում ենք հակառակ կարգով բոլոր մնացորդները։ Հիմա եկեք համոզվենք, որ օրինակ IS թիվը, այս որ մենք ստացանք 1 1 0 թիվը, իրանից ներկայացնում է հենց 14-ը։ Ոնց համոզվենք։ Հիմա եկեք վերհիշենք նորով այս վերևի մեր արածը, երբ որ համարակարել ենք թվերը ու ինչ էր ստացվում թիվը, բազմապատկում ենք 10-ի այն աստիճանով, ինչը որ գրած էր իր վերևում։ 1 անգամ 10-ի քառակուսի, 6 անգամ 10-ի 1, 4 անգամ 10-ի 0։ Հիմա լրիվ նույն պատմությունը մեր մոտ գործելու է, բայց իարտեն 2-ի աստիճանները, որտեղ 2-ական համակարգում ենք։ Իսկ 1 1 1 0 թիվը 2-ական համակարգում, դրանք ինչ կլինի 10-ականում։ Համարակալ ենք 0 1 2 3։ Թիվը բազմապատկում ենք 2-ի իր վերևը գրած աստիճանով։ Գումարած 2-ի քառակուսի գումարած 2-ի 1 գումարած 0 անգամ 2-ի 0։ Այսի որ հաշվենք, ստացվում է 8 գումարած 4 գումարած 2, որի արժեքը եղավ 14։ Ունեցանք 14։ Հետևաբար, այսինքն ալգորիթմը պարզ է, չէ՞, ինչ պետք է անենք։ Եթե թիվ ունենք, ուզում ենք սարքենք 2-ական համակարգի, այդ թիվը բաժանում ենք այնքան 2-ի, մինչև քանորդը դառնա 1։ Եթե ուզում ենք այդ թիվը 2-ական համակարգի թիվը սարքենք 10-ական համակարգի, համարակալում ենք աճից ձախ, ու այս գործողությունն ենք անում, ինչ որ հենց նոր արեցինք։ Լավ։ Հիմա եկեք անցնենք կոնկրետ Java-ի գործողություններին ու հասկանանք, ոնց է պետք այդ գործողություններն անել։ Մեր մոտ պատկերացրեք, ունենք թվեր, տարբեր թվեր, ու հիմա իրանց հետ պետք է անենք ենթադրենք եւ գործողությունը։ Հիմա աղյուսակը կար, հիմա հասկանանք եւ գործողությունը ոնց է պետք անել։ Ենթադրենք ունենք 5-ը, որը եւ պետք է անենք, ենթադրենք ճույտեմ 8-ի հետ։ Սրա արդյունքը ինչ պիտի տա։ Իր արդյունքը թիվա տալու, բայց հենց մենք տեսանք այս եւ գործողությունը, մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք 2-ական համակարգի հետ։ Այսինքն 5-ը պիտի սարքենք 0-1-եր, 8-ը պիտի սարքենք 0-1-եր։ Հիմա սարքենք 8-ը, որ սարքենք 0-1-եր, բաժանում ենք 2-ի, այնքան մինչեւ որ քանորդը դառնա 1, այսինքն թիվը 1-0-0-0-ն է։ Իսկ 5-ը, որ սարքենք 2-ական համակարգի, ինքը 1-0-1 թիվն է։ 1-0-1։ Նու քանի որ այս 4 նշանից նշանի է, իսկ այս մյուս թիվը 3, կարող ենք ուղղակի թե 0 դնենք մեր
հեշտացնելու համար։ Այսինքն damage իշքան ունենամ 0 կարամ շարք։ Հիմա հասկանանք եւ գործողությունը ոնց է պետք անել։ Եվը ասում է, ըստ Աղուսյակի ասում է, կտա 1 մենակ այն դեպքում, երբ որ 2-ն է 1-ին։ Կոպիտ ասած բազան պատկում է իրար էլեմենտները։ Այստեղ ոչ մի տեղ չկա, որ 2-ն է 1-ին, այսինքն հիմա որ սենց սախ բազան պատկենք, մենք կստանանք ուղղակի 0։ Այսինքն 5-ը եւ արած 8-ի հետ մենք կստանանք 0։ Եկեք հիմա փորձենք այդ ստացածը intelligium անենք։ Օրինակ տպենք 5-ը եւ արած 8-ի հետ։ Զրո։ Ճիշտ ենք ստաց։ Հիմա եկեք ուրիշ թիվ վերցնենք։ Օրինակ տպենք 17-ը եւ արած 24-ի հետ օրինակի համար։ Սրա արժեքը ինչ կտա։ Նու պիտի գնանք էլի մեր paint-ը, վերցնենք 17 թիվը, տեսնենք 17-ը 01-երով ինչ է։ 8 16 մնացորդ 1 բաժանած 2-ի 4 մնացորդ 0 բաժանած 2-ի 2 մնացորդ 0 բաժանած 2-ի 1 մնացորդ 0 իսկ 17 թիվը ես ներկայացնում եմ 1 0 0 0 1-ը։ Դնանք հաջորդ թիվը որն էր։ Հաջորդ թիվը 24-ն է։ Հիմա 24 այդ էլ ուրիշ տեղ գրեմ, որտեղ օգտագործենք 24-ը, որ բաժանենք 2-ի։ Կստացվի 12 մնացորդ 0 բաժանած 2-ի 6 մնացորդ 0 3 մնացորդ 0 1 մնացորդ 1։ Այսինքն 17-ին այս ներկայացումը 1 1 0 0 0-ն։ Այ մայ իր այդ օր եւ անենք, մենակ այս երկու տեղն է որ 1, այսինքն կստացվի 1 0 0 0 0։ Հասկանանք էս որ թիվն է։ Ու մի քիչ որ փորձ ունենանք, միանգամից էս թիվը կասենք, որ ինքը այս ներկայացնումը 32 է, բայց եկեք հաշվենք, տեսնանք էդ որ թիվն էր։ 1 եւ 4-ը 0-ն։ Տեսեք։ 1 ու 4-ը 0։ Ինչ ենք անում։ Համարակալում ենք 0 1 2 3 4։ Խապեցի 32-ը 4։ Էս ինչ կստացվի։ 1 անգամ 2-ի 4 աշջան գումարած 0 անգամ 2-ի խորանարդ գումարած 0 անգամ 2-ի քառակուսի գումարած 0 անգամ 2-ի 1 գումարած 0 անգամ 2-ի 0 ու բոլորը 0-ին բացի սրանից։ Այս որ թիվն է 2-ի 4 աշջան է 16-ն։ Հիմա եկեք հասկանանք, որ սրա արժեքը արդյոք 16-ա թե չէ, ճիշտ ենք հաշվել թե չէ։ 16։ Այսինքն տեսեք դուք ստեղ նայելով ուղղակի չեք կարողանա գուշակեք, որ դա 16-ն է։ Գործողությունը, որը պետք է անել։ Լրիվ նույն ձև կարանք անենք կամ գործողությունը։ Եկեք լավ փոքր թվերի դեպքում անենք։ Կամը գրվում է մեր իմացած արդեն լոգիկայի կամից մի հատ գծիկով, ոչ թե երկու հատ։ 5-ը կամ անենք 8-ի հետ։ Հասկանանք այդ ոնց է աշխատելու։ 5-ը 8-ի հետ կամ Նու ես մի անգամից գրեմ 8-ը այս թիվներ, 5-ը այս թիվներ։ Մի հատ 0 ավելացնենք։ Կամ նշանակում է ինքը 0 կտա մենակ այն դեպքում, երբ որ 2-ն է 0-ին, այսինքն գումարը երբ կտա 0, եկեք այնի դեպ բազան պատկումներ եւը կամը կային ընդունենք որպես գումարում։ Հետեւաբար սաղ 1-ը բացի այս 1-ից։ Իսկ այս թիվը ո՞ր թիվն է։ Էլի համարակալենք 0, 1, 2, 3։ 1 անգամ 2-ի խորանարդ, գումարած 1 անգամ 2-ի քառակուսի, գումարած 0 անգամ 2-ի 1, գումարած 1 անգամ 2-ի 0։ Իսկ այս կստացվի 8 գումարած 4 գումարած 0 գումարած 1, որը այս ներկայացնում է 13 թիվը։ Համոզվենք 5-ը կամարեցինք 8-ի հետ։ Սիրուն ստացվեց, իրականում ստացավ իրանց գումարը 13 էս։ Մեզ միշտ չի որ գումարն է ստացվում, կոնկրետ այս դեպքում ստացավ գումարը։ Լավ։
Մի հատ է գործողության անդրադառնանք, որի անունը XOR-ը, ու հասկանանք իր սահմանումը որնա, մնացած գործողությունները արդեն տունը կարա հետազոտեք, մենք էլ չենք անդրադառնա այդ գործողություններին, ինտերնետում բավականին շատ ռեսուրս գցած այդ գործողությունների մասին։ Հիմա հասկանանք XOR գործողությունը իրենց ինչա ներկայացնում։ XOR-ը այս նշաննա կլավիատուրայի վրա։ Սա նշան կա մեծ մասամբ 6 կլավիատուրայի վրա 6 թվի վերևն, այսինքն Shift-ով պետք է սխմվի, որ այդ նշանը գա։ Սահմանենք այս գործողությունը ոնց կլինի։ 1 0 1 0 XOR գործողությունը սահմանում է հետևյալն է. Եթե բիթերը նույնն են, իրենց արժեքը տալիս է 0։ Հակառակ դեպքում տալիս է 1։ Գործողությունը այդ հետևյալն է։ Այսինքն եթե հիմա 5-ը XOR անենք 8-ի հետ, 8-ը էսի էր, 5-ը էսի էր, մենք ոչ մի բիթ չունենք, որ նույնն ենա, չէ՞։ Դեռաբար սա արժեքը կդառնա 1։ Որը եթե հաշվենք որ թիվն է, էլի համարակալենք 2-ի 1 անգամ 2-ի խորանարդ, գումարած 1 անգամ 2-ի քառակուսի, 1 անգամ 2-ի 1, 1 անգամ 2-ի 0, որը որ հաշվեք, ես իրենց կներկայացնի 15 թիվը։ Այսինքն 8-ը, եթե XOR անենք, սրան ունի XOR-ը, XOR։ 8-ը XOR անենք 5-ի հետ, պետք է ստացվի 15։ Եկեք փորձենք։ 8-ը XOR անենք 5-ի հետ։ Ինչ ստացանք, ստացանք 13։ Ինչի ստացանք 13։ Մի բան սխալ ենք արել, գնացինք հետ։ Այստեղ սխալ ենք արել, որովհետև 0-ն 0-ի հետ նույն թվերն է, ինչա։ Իսկեն 0-ն 0-ի հետ պետք է տար ոչ թե 1, այլ 0։ XOR-ը ուրիշ բաներ ասում։ Այստեղ այս մեկը 1 չի, այս մեկի արժեքը 0 է։ Ճիշտ է։ Հետևաբար մեր արժեքը կլինի 1 անգամ 2-ի խորանարդ, գումարած 1 անգամ 2-ի քառակուսի, գումարած 0 անգամ 2-ի 1, գումարած 1 անգամ 2-ի 0, որը կստացվի 8 գումարած 4, գումարած 0, գումարած 1, որը կլինի արդեն ճիշտ թիվը, 13։ Որտեղ XOR-ը ասում էր 0-ն 0-ի հետ 0 է, 1-ը 1-ի հետ 0 է, մնացած դեպքերում նոր արժեքը 1-ը, այ հիմա ճիշտ տասվավ։ Այս է XOR գործողությունը։ Նու երևի գործողությունների mass-ով bit-ային հələ որ էսքանը։ Մի հատ ուղղակի կարանք վերհիշենք մի քիչ այդ մեր դպրոցական ֆիզիկայի դասընթացները։ Ենթադրենք խոսենք եւ գործողության մասին։ Այ bit-ային եւի մասին էր խոսք։ Եվը ասում էր 1-ը 1-ի հետ 1-ը, մնացած դեպքերում եթե 0 կա, արժեքը 0 է։ Եթե խոսենք bit-ային կամ գործողության մասին, որտեղ ասում էր 0 կլինի, մենակ եթե 2-ն է 0, եթե գոնե մի հատ 1 կա, հերիքա։ Իրականում եթե մենք այս կոնվերտ անենք ֆիզիկայի դասընթացի, որոնք որ ես ներկայացում են հոսանք կատե չկա, եւը իրանից ներկայացնում է հաջորդական միացումները, որտեղ որ եթե մի տեղ հոսանքը չեղավ, մյուս տեղ չի լինի, այսինքն որտեղից ընդհատեք հոսանքի գիծը, ստեղից ընդհատեք, всё, հոսանք չի լինի եւ այլն։ Այսինքն այս դեպքում պետք է երկու կողմից հոսանքներ ելնեն։ Իսկ կամ գործողությունը իրենց ներկայացնում է ոչ թե հաջորդական միացումը, այլ զուգահեռ միացումը։ Շատ տարական մակարդակով։ Որտեղ հոսանքը կլինի այն դեպքում, եթե բավարար է, որ մի կողմից հոսանք կա։ Այս իրանք մոդելավորած են այս սխեմաների համար։ Լավ, ինչևից է, սրանք է bit-ային գործողությունները, նու այնտեղ մնաց մի քանի հատ ուրիշ bit-ային գործողություն, որոնք կարակ դուք նայեք, եթե հարցեր կա դրանց վերաբերյալ, կարանք հետո առանձին թեկուս կոմենտ գրեք, կփորձեմ այդ հարցերին պատասխանել։ Լավ, հիմա եկեք շարունակենք։
Մի րոպե կարգի բերեմ սքրինը։ Պիտային գործողությունները կարելի ասել անցանք։ Զուտ պետք է տեսնել, որ հենց այս գործողությունները դուք հանդիպում եք, պետք է հասկանաք, որ թվերը պետք է սարքենք 1-0-երի, հետո այդ 1-0-երից գործողությունը անենք պրծնենք ըստ սահմանված աղյուսակների, դրանից հետո արդեն 1-0-երից հետ ստանանք թվեր, որոնք հասկանանք արդեն մեր արդյունքն ինչ կլինի։ Լավ, հիմա նաև խոսենք սենս կոչված վերագրման օպերատորների մասին, ու ամենաառաջի օպերատորը մենք արդեն անցել ենք, ամենաառաջի դասին անցել ենք, երբ որ թիվը ուղղակի արժեք ենք տալիս, է, փոփոխականին արժեք ենք տալիս այս վերագրման օպերատորն է։ Հիմա ավելի կրճատ ձևել կան գրելու, եկեք այդ օպերատորներին էլ անդառնանք։ Օրինակ, եթե ունենք x-ի արժեք ինչ-որ թիվը, ուզում եմ x-ի արժեքը 2-ով ավելացնեմ, պիտի գրեմ x-ին տուր իր արժեքին գումարած 2։ Ու տպենք այդ x-ը։ Ստեղ արժեքը կստանանք 9։ Նույն ձևի այս նույն գործողությունը, տեսեք պլյուս պլյուսը չեմ կարանե, որովհետև պլյուս պլյուսին այս ներկայացնում եմ 1-ով արժեքի ավելացում։ Մենք հիմա ստեղ արժեքը ավելացնում ենք 2-ով։ Այս նույն գործողությունը կարելի է գրել ուրիշ ձև։ Կարելի է գրել x + հավասար 2։ Հենց այս գրում ես նույնն է, որ x-ի արժեքը 2-ով ավելացրա։ Նույն արդյունքն ենք մենք ստանալու։ Այսինքն գործողության մեջ, երբ որ x-ը ինքն իր հետ իր արժեքը օգտագործում ենք, որպեսզի ստանանք ուրիշ արժեք, մենք կարող ենք օգտագործենք այս կրճատ գերելաձևերը։ Օրինակ, ոնց անենք, եթե x-ի արժեքը, ասենք, չգիտեմ, 17-ը, ոնց ասեմ, x-ին վերագրի x-ը եւ արած 9-ի հետ։ Այս նույնն է, որ գրեի x-ը եւ հավասար 9-ը։ Իրականում կարող է թվա, թե ավելի ոչ ընթերնելի է, բայց որ մի քանի անգամ գրեք, կհասկանաք, որ ես ավելի կարճ գրելա ձևը։ Ու կստացվի։ Սկզբից ավելի թվում է, թե ես ավելի հասկանալի է, բայց ընթացքում հաստատ կվարժվեք սրա հետ։ Ինչև իցե, սլայդի վրա կան մյուս բոլոր օրինակներն էլ։ Ես էլ մեր մյուս assignment օպերատորները։ Լավ, այսքանով մեր սաղ գործողությունները Java-ի կարելի ասել մենք ավարտեցինք։ Դու որպես տնային կարող ենք ուղղակի վերցնենք օգտագործել բոլոր մեր անցած գործողությունները այսօրվա։ Մյուս դասից արդեն կշարունակենք, իսկ մեր բաց հարցերը մնացին այն նույն հարցերը, ինչ որ մենք ունենք առաջի դասից։ Այսինքն ինչա կլասը, ինչ է ներկայացնում main-ը։ Հիմա քանի որ մենք արդեն այս ամեն ինչը ունենք, եկեք արդեն որ lesson 2-ը որպես այդպեսին մենք տանենք գցենք բանի մեջ, ինչ անը մեր գիթի մեջ։ Գնանք ստեղ, ու թե գուստեղ հասկանանք, որ թե lesson 2-ս ունենք, git add անենք, քիչ մեծացնեմ, lesson 2-ը ավելացնենք git-ի մեջ, ու git commit lesson commit-ից հետո պտի message գրենք ինչ որ մի հատ, գրենք operators։ Ու արդեն git push origin main։ Ну ես անգիր գիտեմ, բայց այն որ բաց է գիտի հրամանները, արդեն այդ հրամաններով կտեսնեք, որ արագ կստացվի։ Ու վсё։ Այ հիմա որ մենք գնանք այդ մեր repository-ի մեջ refresh տանք, մենք արդեն ունենք lesson 2-ս, որի մեջ co-operators։ Մտնենք այսօրվա դասը արդեն ստեղը, ինչ որ մենք արել ենք։ Սաղ կոդը։ Մի հատ բանի կարելի անդառնալ, ես ասում եմ դրան ձեռագիր։ Եթե կոդը գրում եք, enter-ները լավ չեք տվել, sense ա եղել կամ sense իրար վրա ա թռել, այսքան մասը ջնջվել է, այս մեկը այս կոմից ա գրվել, intelligent շատ հեշտ կարա այս կոդը սիրունացնի, եթե դուք ուղղակի սեղմեք alt control l
ինքը սա կարկի է բերելու։ Իսկ այն shortcut-ը կարանք իմանանք ուղղակի Alt Control L IntelliJ image, որը ուղղակի ձեր սա կոդը կսիրունացնի։ Որպեսզի ավելի ընդեռնելի դառնա այդ կոդը։ Լավ, այսքանով ավարտենք մեր դասը, կախված Java-ի operation-ների հետ, մյուս դասին արդեն կանադառնանք ինչ են array-ները եւ ինչ ցիկլեր կան ընդհանրապես Java-ում։ Իսկ հավարտենք, շնորհակալություն, ստացություն։